Մաթեմատիկա 2-րդ դասարան դաս 107 Վարժություն 641 Տես, թե ինչպես է այկը կատարել հանումը եւ դու նույնպես կատարիր այդ եղանակով Այկը հանել են միավորից միավոր, տասնավորից տասնավոր, հարյուրավորից հարյուրավոր Հանումը դուք նույնպես կկատարեք այդպես Առաջին օրինակը ես կասեմ 634-ից ցանենք 232-ի դեպքում 4-ի ցանենք 2, ստանանք 2, գրենք միավորների բաժնում։ 3-ի ցանենք 3, ստանանք 0, գրենք տասնավորների բաժնում, 6-ի ցանենք 2, ստանանք 4, գրենք հարյուրավորների բաժնում։ Մյուս օրինակները կհաշվենք ինքնուրույն։ Վարժություն 642։ Աստղանիշերը փոխարինիր համապատասխան թվանշաններով։ 3-ից ցանած 2 ստանում ենք 1։ Կգրենք աստղանի շի փոխարեն։ Երկրորդ աստղանի շ գտնելու համար 7-ից կհանենք 3, կստանանք 4։ Ապա 5-ից կհանենք 2 եւ կստանանք 3։ Կգրենք առաջին աստղանի շ փոխարեն։ Երկրորդ օրինակում 3-ից կհանենք 2, կստանանք 1։ Կգրենք աչ կողմի աստղանի շ փոխարեն։ Ապա, քանի որ անհայտ է նվազելին, 3-ին կգումարենք 4, կստանանք 7 եւ կգրենք վերևի աստղանիշի փոխարեն։ 3-րդ օրինակում 4-ին կգումարենք 5, կստանանք 9, կգրենք ներքևի աստղանիշի փոխարեն։ 8-ից կհանենք 1, կստանանք 7, կգրենք վերևի աստղանիշի փոխարեն եւ 3-ին կգումարենք 2, կստանանք 5, կգրենք ներքևի աստղանիշի փոխարեն։ Մեծ արբերակում 9-ից կհանենք 7, կստանանք 2, կգրենք աչ կողմի աստղանիշի փոխարեն, 5-ից կհանենք 5, կստանանք 0, կգրենք մեջտեղի աստղանիշի փոխարեն, 4-ից կհանենք 3, կստանանք 1, կգրենք ձախ կողմի աստղանիշի փոխարեն։ Երորդ օրինակում 8-ին կգումարենք 0, կստանանք 8, կգրենք աչ կողմի աստղանիշի փոխարեն ապա քանի որ անհայտ է գումարելիներից մեկը 9-ից կհանենք 7 կստանանք 2 կգրենք վերևի աստղանիշի փոխարեն եւ 6-ին կգումարենք 2 կստանանք 8 կգրենք ցած կողմի աստղանիշի փոխարեն վարժություն 643 արտահայտի սանտիմետրով 5 մ 30 սանտիմետրը հավասար է հաշվում ենք դարձյալ կանոնները 1 մետրը հավասար է 100 սանտիմետրի, քանի որ դեցիմետր չունենք, կատարելու ենք 5 * 100 + 30։ Երկրորդ օրինակում 6 * 100 + 35, երրորդ օրինակում 8 * 100 + 52։ Բ՝ տալբերակում 4 * 100 + 29, 2 * 100 + 25, 1 * 100 + 42 ważutyun 644 ճիշտ են արцоկ կատարված գումարումները սա կստուգեք ինքնուրույն ձեզ պետք է կատարել գումարման կամ հանման գործողություններըważutyun 445 որ թիմն ավելի արագ կավարտի 4 6 8 թվանշաններով պետք է կազմել միմյանցից տարբեր բոլոր երանիշ թվերը եւ դրանք դասավորել աճման կարգով Երանիշ թվերը կլինեն 468, 486, 648, 684, 846, 864։ Ես դες ասացի միանգամից աջման կարգով։ Վարժություն 646։ Վերականգնիր հավասարությունը։ 25-ը հավասար է 8-ը անգամ 5։ Երբ անհայտը արտադրիչներից մեկը, պետք է արտադրյալը բաժանենք հայտնի արտադրիչին։ Հետևաբար, վանդակը հավասար է 25-ը բաժանած 5-ի։ 36-ը հավասար է 6 անգամ վանդակ, վանդակը հավասար է 36-ը բաժանած 6-ի։ Բ՝ 81-ը հավասար է 9 անգամ վանդակ։ Վանդակը հավասար է 81-ը բաժանած 9-ի։ 64 = 7 վանդակ անգամ 8, վանդակը հավասար է 64-ը բաժանած 8-ի։ Գ դեպքակում անհայտ է բաժանարարը։ առա, Առաջին օրինակում։ Հետևաբար 9 = 45-ը բաժանած վանդակի, վանդակը հավասար է 45-ը բաժանած 9-ի։ 8-ը հավասար է վանդակը բաժանած 5-ին։ Այս դեպքում անհայտը բաժանելին։ Դրա համար կկատարենք բազմապատկման գործողություն։ V = 5 * 8։ Դ տարբերակում։ 5-ը հավասար է 35-ը բաժանած V-ի։ V = 35-ը բաժանած 5-ի։ 6-ը հավասար է V-ը բաժանած 8-ի։ V = 6 * 8 ważutyun 647. Lutsir khntirnere, əs nqarun bervats tvialneri. Annan uni 700 dram. Qarogh e artsok na gnel 2 kg kerras yev 1 kg lolik. Yekek parzeng. Kerrasə 1 kg-ə 300 dramə. 2 kg kerrasə qlini 2 ankham 300, esinkən 600 dram. 605-ը գումարենք 100, կստանանք 700։ Քանի որ Աննան ունի 700 դրամ, ապա այո, նա կարող է գնել 2 կիլոգրամ կերա՛ս եւ 1 կիլոգրամ լոլիկ։ Բ՝ տարբերակում։ Որքան դրամ է անհրաժեշտ 1 կիլոգրամ նուրը եւ 4 կիլոգրամ ծմերուկ գնելու համար։ Նախ կը իմանանք, թե որքան արժենա 4 կիլոգրամ ծմերուկը։ Դրա համար կը կատարենք 4 * 100 = 100 գործողությունն է։ Կստանանք 400։ Ապա 400-ին կգումարենք 1 կիլոգրամ նուրի արժեքը։ 400-ին գումարած 400 = 800։ Մեզ պետք է 800 գրամ 1 կիլոգրամ նուր եւ 4 կիլոգրամ ձմերուկ գնելու համար։ Գ՝ տարբերակում Աննան ունի 800 դրամ։ Կարող է արթոքնա գնել 1 կիլոգրամ կերազ, 1 կիլոգրամ լոլիկ, 1 կիլոգրամ նուր։ Մենք պետք է կատարենք գումարման գործողություն։ 300-ին կգումարենք 100, ապա կգումարենք 400։ Կստանանք 800։ Հետևաբար Աննան կարող է գնել 1 կիլոգրամ կերազ, 1 կիլոգրամ լոլիկ եւ 1 կիլոգրամ նուր։ Դե տարբերակում։ Որքան դրամ է անհրաժեշտ 2 կիլոգրամ լոլիկ, 1 կիլոգրամ նուրը եւ 1 կիլոգրամ կերաս գնելու համար։ Նախ կկատարենք 2 անգամ 100 գործողությունը եւ կիմանանք, որ 2 կիլոգրամ լոլիկ գնելու համար մեզ պետք է 200 դրամ։ Ապա 200-ին գումարենք 400 1 կիլոգրամ նուրի արժեքը եւ կգումարենք 300 1 կիլոգրամ կերասի արժեքը պատասխանը կհաշվեք ինքնուրույն